Հետաքննչական կոմիտեի չհրկիզվող պահարանից հափշտակված 590 հազար դոլարից 578 հազարն է։ Ինչպես ու ովքեր են կատարել աննախադեպ այս գողությունը, տեսախցիկներով վերականգնվել է թե ժամանակագրությունը, թե բացահայտվել հանցավոր սխեման։ Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչը նշում է, գործել է հանցավոր խումբ։ Խումբը նախօրոք արդեն պլանավորված ձևով իրականացրել է հանցանքը։ Ըստ մեղադրանքի գողությունը կազմակերպել է Քննչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների և մաքսանենգությունների քննության գլխավոր վարչություններից մեկի պետի պաշտոնակատար Գոռ Թադևոսյանը, կատարել Էդգար Գրիգորյանը, որը մեղադրյալ է մեկ այլ աղմկահարույց գործով։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը կառավարության շենք ներխուժելու, գույք ոչնչացնելու համար։ Այս գործով Գրիգորյանը ըստ մեղադրանքի երկու անգամ է մուտք գործել Քննչական կոմիտեի շենք տարբեր օրերի։ Մասնավորապես սույն թվականի մայիսի 16-ին ժամը 16:50-ի սահմաններում մուտք է գործել Քննչական կոմիտեի Դեղատան 3 հասցեում գտնվող մասնաշենք, մոտ 11 րոպե մնալով հանդերձ վերադարձել է իր բնակության հասցեն։ Երկրորդ անգամ Էդգար Գրիգորյանը կոմիտե է մուտք գործել արդեն մայիսի 20-ին ժամը 16:40-ի սահմաններում։ Ընդ որում, ըստ մեղադրանքի հանցագործությունը քողարկելու, հետքերը վերացնելու նպատակով դիմել է մի շարք միջոցների։ Մասնավորապես կրել է ռետինե դիմակ, բժշկական դիմակ, ակնոցներ, նույնիսկ տանից դուրս գալիս արդեն նախապատրաստված կերպարանափոխվել է, նույնիսկ հարևանները չեն ճանաչել, իսկ իրեն նկատելի տեսախցիկների կողքով անցնելիս ձեռքով փակել է դեմքը, օգտվել է պատահական տաքսի ծառայություններից և ուղևորվել դեպի քննչական ստորաբաժանում։ Մեղադրյալը Քննչական կոմիտե է մտել արդեն իսկ սիլիկոնե ու բժշկական դիմակներով, ակնոցով, ձեռքին սև պայուսակ։ Գրիգորյանը շենք մուտք գործելիս օգտվել է նախապես կրկնօրինակած անցաքարտից։ Այն ըստ մեղադրանքի նրան տվել է Քննչական կոմիտեի պաշտոնյան, որը պատկանել է իր ենթակա քննիչներից մեկին։ Մեղադրանքի համաձայն պաշտոնյան Գրիգորյանին է տվել նաև այն քննիչի աշխատասենյակի ու պահարանի բանալիները, որտեղ գտնվել է իրեղեն ապացույց 590 հազար դոլարը։ Կադրերից երևում է, թե ինչպես է մեղադրյալը վերելակ կանչելիս մաքրել մատնահետքերը, բարձրացել 6-րդ հարկ։ Մտել է միջանցք, նստել միջանցքում գտնվող բազկաթոռի վրա ժամը 16:40-ի սահմաններում։ Այնուհետև նստել և սպասել մինչև աշխատանքային ժամն ավարտվել, աշխատակիցները դուրս են եկել, մնացել մինչև առավոտյան 05:20 րոպեին։ Հենց լուսադեմին էլ կրկնօրինակած բանալիով մտել է քննիչի աշխատասենյակ, բացել չհրկիզվող պահարանի դուռը, վերցրել գումարը։ Պատրանք ստեղծելով, որ իբրև վնասել է չհրկիզվող պահարանի փակոցները, միջոցներ է գործադրել դրանք վնասելու ուղղությամբ։ Այնուհետև ձեռնոցներով փորձել է մաքրել պատերին, ինչպես նաև դռներին թողված հետքերը։ Այստեղ հատկանշական է այն, որ տվյալ անձը իր հետ վերցրել է տարա, որտեղ հետքերը թաքցնելու նպատակով նաև բնական կարիքներ հոգացել է տվյալ տարայում։ Գրիգորյանը շենքից դուրս է եկել 16 ժամ անց, առավոտյան ժամը 8:30-ի սահմաններում։ Անմիջապես հանցանք կատարած անձը չի մեկնել տուն, այլ տարբեր տաքսիների միջոցով տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության տարբեր մարզեր, այսինքն շրջանցելով, այլ կերպ թաքցնելով հետքերը, այնուհետև տեղափոխվել է իրանց տուն։ Ըստ Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչի, հանցագործության բացահայտումը դժվարացնելու նպատակով հանցագործը հափշտակված գումարը բաժանել է տարբեր մասերի, այն փոխանցելով տարբեր անձանց։ Հանցագործությունը բացահայտվել է ոստիկանության, Ազգային անվտանգության ծառայության, Հակակոռուպցիոն կոմիտեի աշխատակիցների օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում։ Գրիգորյանը հայտնաբերվել դեպքից 3 օր անց։ Մայիսի 23-ին ժամը 22:30-ի սահմաններում Երևան քաղաքի Շիրազի փողոցից հայտնաբերվել, ձերբակալվել և իր ԱՄ-ով տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության Հակակոռուպցիոն կոմիտե վարույթն իրականացնող մարմնին։ Մեքենայի, բնակարանի խուզարկությամբ, ինչպես նաև վարույթային այլ գործողությունների միջոցով հայտնաբերվել է գողացված ապացույցի մեծ մասը՝ 578 հազար դոլարը։ Գումարի մյուս մասը հայտնաբերելու ուղղությամբ գործողություններ են իրականացվում։ Քննիչը նաև Քննչական կոմիտեի պաշտոնյա Գոռ Թադևոսյանի մեղադրանքն է ներկայացնում։ Քննչական կոմիտեի կառուցվածքային ստորաբաժանումներից մեկի պետի պաշտոնակատարը հանցանք կատարած անձին, խմբի մյուս անդամին հայտնել է, որ իր ենթակա քննիչներից մեկի աշխատասենյակում գտնվող չհրկիզվող պահարանում գտնվում է իրեղեն ապացույց հանդիսացող 590 հազար ԱՄՆ դոլար և հանցավոր համաձայնության են եկել նշված գումարը հափշտակելու նպատակով։ Կրկնօրինակված բանալիները, սիլիկոնե եւ բժշկական դիմակները, ձեռնոցները, հագուստը դեռ հայտնաբերված չեն։ Մեղադրյալն այն դեպքից հետո նետել է աղբամանը։ Պարզվել է, որ ռետինե դիմակը մեղադրյալը ձեռք է բերել դեպքից մի քանի ամիս առաջ Լիստեյեմ կայքից։ Մեղադրյալ Էդգար Գրիգորյանն ընդունել է մեղքը, մեր զրույցում ասաց նրա պաշտպան Աշոտ Ապրեսյանը։ Ըստ քննիչի, նա նաև ինքնախոստովանական ցուցմունք է տվել։ Մեղքն ընդունել ու ցուցմունք է տվել նաև մյուս մեղադրյալ Գոռ Թադևոսյանը։ Նրա պաշտպանը մեր զանգերն անպատասխան թողեց։ Երկուսն էլ կալանավորված են։ Պարզվել է նաև, որ 590 հազար դոլար իրեղեն ապացույցը խուզարկությամբ ձեռք էր բերվել մեկ այլ քրեական վարույթով և պահարանում մնացել մոտ մեկ տարի։ Քննության առարկա է նաև իրեղեն ապացույց ճանաչված գումարը Կենտրոնական բանկին կամ այլ վարկային կազմակերպությանը պահպանության չհանձնելու հանգամանքները։ Նախաքննությունը շարունակվում է, ձեռնարկվում են միջոցառումներ մնացած 11 200 դոլարը, ինչպես նաև հանցախմբի այլ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Տաթև Խաչատրյան, Մեհեր Կիրակոսյան, Լուրեր։